Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը երկար տարիների անբասիր աշխատանքի եւ ֆրանսիական խոշորագույն բանկային խմբի Կրեդիտ Ագրիկոլի հետ ծերտ համագործակցության շնորհիվ ստեղծել է տնտեսական մոդել, որն անընդհատ ապացուցում է իր արդյունավետությունը։ Ողջ Հայաստանի տարածքով սփռված լայն մասնաճյուղային ցանցի շնորհիվ մենք շատ մոտ ենք գտնվում մեր հաճախորդներին, որի արդյունքն են մեր բազմահազար հավատարիմ հաճախորդները։ Իր հիմնադրման հենց սկզբից բանկի գործունեության հիմնական ուղղությունն է եղել մեր երկրի գյուղատնտեսության վարկավորումը, որը մենք հաջողությամբ իրականացնում ենք արդեն տասնամյակներ շարունակ, հանդիսանալով գյուղատնտեսական ճյուղում ամենամեծ վարկային ներդրումներ ունեցող ֆինանսական կառույցը։ Մենք կարևոր դերակատարություն ունենք նաև Հայաստանի փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման գործում։ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը առաջատար է նաև ֆիզիկական անձանց սպառողական վարկավորման ծավալներով։ Այս փաստերը ցույց են տալիս մեր բանկային գործունեության բազմազանության աստիճանը, ինչն էլ տարբեր ճգնաժամային երևույթների նկատմամբ դիմակայելու լավագույն ճանապարհն է։ Մենք հաճախորդին առաջարկում ենք բոլոր այն ծառայությունները, որոնց կարիքը նա կարող է ունենալ. ավանդատեսակներ, ազատ դրամական միջոցները արդյունավետ կառավարելու համար, բարկեր ցանկացած կարիքի համար, հաշիվների կառավարման հարմարավետ և ժամանակակից միջոցներ, տարբեր տեսակի վճարային քարտեր, որոնք ընդունվում և սպասարկվում են աշխարհի ցանկացած կետում, դրամական փոխանցման տարբեր համակարգեր, միջազգային առևտրում օգտագործվող ֆինանսավորման գործիքների տրամադրում, բանկային երաշխիքների տրամադրում և այլն։ Բանկի ապահովության մասին վկայում են տարիներ շարունակ առաջատար դիրքերը Հայաստանի բանկային համակարգում մի շարք կարևորագույն ֆինանսական ցուցանիշներով, ակտիվներով, ընդհանուր կապիտալով, կանոնադրական կապիտալով, վարկային պորտֆելով։ Մենք ակտիվ ենք լիզինգային գործառնությունների շուկայում։ Բանկի դուստր ընկերությունը, Ագբա Լիզինգ վարկային կազմակերպությունը, տարիներ շարունակ մեր երկրի առաջատար լիզինգային ընկերությունն է իր լիզինգային պորտֆելի մեծությամբ։ Մեր յուրահատուկ գործելաոճի հիմքում ընկած են բարի նպատակներ։ Հաճախորդին մոտ գտնվելով, լսել, աջակցել և ուղեկցել նրան կյանքի յուրաքանչյուր փուլում։ Մեր բանկի գործունեությունն ուղղված է Հայաստանի տնտեսության զարգացմանը խթանելուն, քանի որ այսօր իրականացվող ներդրումները կստեղծեն ապագա աշխատատեղեր և կներգրավեն նոր հաճախորդներ։